Ու մի օր ես գնացի, գնացի թողնելով մորս, քրոջս, մեր գյուղը։ Թողեցի Արկոյին ու Հրոյին։ Գնացի հյուրանոցում մոռանալով տանից վերցրած խաղալիքներս, որովհետև այնքան շատ էին նորերը, որ չտեղավորվեցին ճամպրուկիս մեջ։ Օգոստոսի 31-ից, ժամը 23-ին։ Մամ, Խատուտիկը բերել է։ Խատուտիկը բերել է մուրա Լիլիթը։ Ու միակ բանը, որ տարա ինձ հետ ու պահեցի մինչև վերջ, մորս հայացքն էր, մեղավոր, տխուր, անփայլ ու ցավով լցված։ Ծիծաղիտ վանացովի, փոքրիկ գյուղի ծառապյա, ծովներ մարգում գողտագողի, ամեն գիշեր մի տղա։ Ու հիմա ես վերադառնում եմ Հայաստան, վերադառնում եմ մորս ու հորս խիստ նեղացած հայացքի ներքո, վերադառնում եմ մի տեսակ վախը սրտումս, վերադառնում եմ չիմանալով ուր եմ վերադառնում, ես տուն եմ վերադառնում, իմ անտուն հոգով։ Հելո գնել էլ չկա! Հանկարծ տղուր շրթունքներին սարած մնաց երկու բար, այն օրվանից սիրո համար կղզին կոչվեց աղթամար, այն օրվանից սիրո համար կղզին կոչվեց աղթամար։ Նոր հեռուստանովեն, Աղթամար։